հայտնության գրքի մեկնություն մաս 16 եւ երբ ծացեց չորրորդ գնիքը չորրորդ կենթանուց լսեցի մի ձայն, որը ասաց գալիսեմ չորրորդ կենթանին արձին է որը ցույց է տալիս աստվածային բարգուճյան պատահ հասը անբարիշների վրա ովքեր հալածեցին եւ եկեղեցին եւ ահա տեսա մի մողրագունձի եւ ով նստել էր նրա վրա ու ուներ մահը եւ դժոխքը գնում էր նրա յետևից Եվ նրան իշխանություն դրված աշխարի 1/4 մասի վրա գտորացանելու սրով, սովով, մահվամ եւ երկրի գազաններով։ Սա նույնպես նախորդ խոսքերի ձևով է ներկայացվում։ Եվ Սեբիոսի իր եկեղեցական պատմություն 9-րդ գլխի 8-րդ գլխում խոսում է քրիստոնյաների դեմ հարուցված այն խռովությամասին, որ եղավ Ռոմի վրա Մաքսիմիանոսի ի թակավարելով։ Եվ որ խරավությունը չշարունակվեց ոչ միև վերջ, այլ դադարեց, ցույցը տրվում դիուգույնով, սևьев սպիտակ խառնորթով, որով հետև նեղության մարախուղի հետ նաև խաղաղության լույս կար։ Իսկ որ հետյալը մահնու դժողքը ուներ եւ կտորելու իշխանություն պատճառը այն է, որ այն ժամահ համանվեց Աստուծ Հետանոսների համար։ Եվ դժողքն էր հետևում մահվանը, ընդունելու նրանց իրենց անհավատության պատճառը։ Եվ աշխարհի չորրորդ մասը կոտորվեց այդ ժամանակ սրով, սովով եւ գազաներով։ Ինչպես եւ ընդհանրդակորեն պատվում է եւ Սիբիոսը նույն 8-րդ գլխում, թե հայերը ելան հռոմեացիների դեմ։ Շատերին սփանեցին եւ մի փոքր կերակուրը բազում ռուսկով են գնում սովի աստկությունից։ Այնքան շատ մարդ մեռա, որ մարմինները թաղել չկարողանալու պատճառով շներն էին դրանք ուտում։ Եվ այն ժամ ասում է, «Քրիստոնյաները պատվասիրաբար թաղումներով են զբաղվում։ Եվ մոլորվածներից շատերին զգաստացնում էին մարդասիրությամբ։ Ինչև մեր սերունդը, երբ այս բաներից յուրաքանչյուրը իմացանք եւ հայտնեցինք։ Հայտնութիւն գլխի 1, 10:17։ Եվ երբ ծացեց 5-րդ գրքի Զեղանիտակ տեսահոգիները այն բոլոր մարդկանց» որոնք մορտվել էին աստծո խոսքի եւ այն վկայության համար որ պահում էին։ Նրանք ասում էին բարձր ցայնով, ինչեւ երբ սուրբ եւ ճշմարիտ Տեր չես դատելու եւ մեր արիան վրեժ լուծելու երկրի բնակիչներից։ Ոմանք այսինքն երրորդ քնիքը մեղնեցին որպես Քրիստոսի տնօրինական գալուստ, քանի որ կատարեցին սուրբերի մարգարեությունները եւ միաբանվեցին գոչելու աստվածային համբերությանը որ մինչև խաչելություն հрьяաններից անարգանք ընդտնեց։ Իսկ ուրիշներ աս, ասվածներին տալիս են այլ մեկնություն։ Թե վկաների բազմությունը, ովքեր Քրիստոսի համար նահատակվեցին, եւ նրանց հոգիները բարձրացան երկնքում նրա մարմնի աստվածային սեղանի տակ։ Աղաղակեցին աստծուն, թե վրեժխնդիր եղիր եղեցու համար։ եւ դաթարեց روحալածանքները։ Ինչն էլ Եղավ ինչպես ցույց է տալիս Եվսեբիոսի եկեղեցական պատմություն գրքում քանի որ Մաքսիմիանոսի եւ Դիոգրետիանոսի սաստիկ հալածանքներից Եվսոսից հետո դաթարեց եկեղեցու հալածանքը եւ թակavorեց մեծն Կոստանդիանոսը եւ նրանց դրվեցին սպիտակ զգեստներ եւ ասվեց նրանց որ մի փոքր ժամանակ հանգստանան ինչեւ ամբողջ ճանան նրանց ծառայեցին ու եղբայրները որոնք մահվան պիտի ենթարկվեին ինչպես նրանք։ Սրբերը աշխարի վաղճանը խնդրեցին եւ նրանց ցույց է տրվում Աստուհան բերելու պատճառը, որ ավելի լավ համարեց Աստված առանց մեզ նրանց չփսակել։ Իսկ նրանց դրված սպիտակ զգեսները նրանց ցաղկազարակինությունների պատզարությունն են հայտնում այս տան զմարմնից տեղափոխվելուց հետո։ Որը հակել են նախքան խոստացված парքը։ Եվ Աստծո մոտ հանգստյան մեջ են ինչպես ասացինք։ Եվ ճիշտ է, որ հանգստանում են աղտavor գրկերիդ հանդրությունից ազատվածներն ու Աստծո մոտ գտնվողները։ Սակայն կատարյալ парքը դեռ չեն ստացել։ Ինչև Քրիստոսի սքանչալի երկրորդ գալուստը